gyereknek kiváltságban megkavarna, de Peti kiváltságban megkavarna, és Csanavára gyerekünk mi meccsünk. Հանուս ճանապարհը ինձ մշտական ճանապարհից ասում, ավարտում եմ դեպի գնացող ճանապարհից, պայմանագրի հետ մարդ մայրուղով մտնում է Եղեգնուն, գնումն է դեպի դեսերտ բարձացող ճանապարհին գտնվում է։ Ոնց որ սենց օղակը ես այդ մեր ընդհանուր ճանապարհների մասա, թե սա առանց տեղական ճանապարհային։ Ես ես գյուղում առաջ անցնում եմ։ Բարև ձեզ, ես գյուղի Արեց մարդը ես։ Քան տարեկան եք? 92. Աստված երկար կյանք։ Ապրես, ցավոք բան, երկու բառում եմ ասում։ Ամբողջ հայ ժողովրդի 80%-ը կողմն է եղի։ Ողջունում եմ։ Երկրորդը, ընդեղ կարան եք դասավոր եք այդ Սերժ Քոչարականներին, բան, ստեղ չէ կարել, այդ ռևոլյուցիան սպասում եք։ Ինչ չեն կարել, ռևոլյուցիա չի արել, ստեղի նախագահը հին, ստեղի դպրոցի դիրեկտորը, ես գյուղը քանդել եմ, ու ինչքան մարդ է ես։ Աշխատում են չէ։ Չէ, չեն աշխատում, բայց տարել են հագին հումար են տալ, այդ հումար չեմ ասեմ, նրանց դատ է ստացել։ Հայրիկ ջան, ուրիշ բան ասա, կես ճամփ են վերջին անգամ, երբ կան դրոքվե։ Սա առաջ անգամն է, սա սենց։ 66 թվին, Հովհաննես Թումանյանի հարյուրամյակի արդին։ 66 թվից ես կոչ չի դրոքվե։ Չէ, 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 սա առաջ դեպքն է, սա մենք այ ողջունում ենք, ուղղակի շատ ենք ուրախ։ Հիմա ես չեմ ասում այդ մարդկանց դատեցեք, բա այդ փողը բերեք բուտչը, կնայեն, կնայեն փողը, կարտով բուտչը, այդ փողովա գազ քաշը, անտառը չկտրվի։ Գազ չկա գյուղը։ Գազ կա, բայց զարետրու բեն գյուղի մեջ տեղով գնամ, բայց դռներն ում տունը ճանապարհի վրայա քաշել են, մնացածը սնես։ Այդ է մեր բանը։ Գազ պահանջ չկա։ Գազի խնդիրն է հաջորդ մեր ամենակարևորը։ Հա, հիմնականում գազը գազաֆիկացիա է դեպի թաղամասերը։ Գազը 10 տարի է, բայց չեն կարող օգտվել։ Բայց մարդիկ բան կանեն, կուզենան բաժանորդ դառնան, վճարեն։ Բա ինչ հետաքրքիր է գնալ անտառից դեն գազը դիտան։ Եթե գազը լինի, ուրիշ բան էլ ասեմ ձեզ, իմ ես ճանապարհն է, որ սարքվեց, արդեն ժողովուրդը պետք է մտածի, որ այս անտառը, այս բնությունը սենց շատ տեղ չկա, էլի տուրիստները դրա վրա գումար աշխատի, գազի հարցն են լուծվում։ Էնա այդ գումարը, որ դրանցից է գողերից բերբի, համ մեր թոշակը կավելա։ Դե չէ, թոշակն էլ է կամաց կամաց ավելա։ Շնորհակալություն, գող ենք։ Բայց հիմի դուք օրինակ բան ունեք կրեդիտ, այդ բանկային քարտ։ Հա, հա, ունենք, ամեն ինչ ունենք։ Այդ քարտով կարող եք առևտուրան։ Ինչ չենք կարող։ Դե մի քիչ դրանով ավելանում էլի։ Մենք գող ենք, սենց էլ մնա, էլ ենք գող։ Դե խի սենց մնա դու։ Եթե գազը, բարո վարչապետ, եթե գազն ունենաս, անտառը 10 տարուց հետո կվերականգնի մեր նորամանուկների համար։ Շատ լավ, այլ։ 24 միլիոն փող ակերել, ստեղի գյուղապետը։ 24 միլիոն փող։ Բայց ինչ քրեական գործ է հարուցված։ Ինչ քրեական, ապտեր հարուցել, չեն հարուցել։ Որ գիտեք, ուրեմն։ Չեն հարուցել, չի եղել։ Մի թող գնայինք, գնայինք, ամեն ինչ է գնա։ Թող, թող գան է հարցը։ Կարևորը էս է, էս, էս է, որ կարևորը կամփը արդեն վերջին աշխատանքներն է, չէ՞։ Շնորհակալ եմ, ապրես, ցավոք տամ։ Ես եմ շնորհակալ։ Ներս առով շունեք ցավոք։ Բարո վարչապետ։ Աջա։ Ջանը ցա։ Ասա եք բան։ Իման ու նա արտակա։ Ես ուզում եմ մի հատ հարց տամ քեզ։ Ես կրվող տղա եմ, եկել ես մեր գյուղը։ Ես չեմ ընդունում, որ գալիս են երևան բուն տանը, կրվող տղեն գիտես ով է։ Հենց գալիս է, այս ես քեզ հարց ա տալի, մեր Հայաստանի օրենքը դու ես։ Ընդամենը քեզ է։ Օրենք, օրենք։ Չէ, ես պաշտոնյան։ Այսօր դու ես, պաշտոնյան դու ես, մենք քեզ սովորական ենք։ Բայց ես չեմ ընդունում ֆորմա հագնեմ, ֆորմա հագնեմ։ Ու գամանդե բուն տանեմ քեզ։ Ֆորմա հագնելով ճիշտ ես։ Ֆորմա հագնել, հագնելով չի։ Ցույց կարելի անել, բայց ֆորմեն ճիշտ է, չէ՞։ Ցույց է, չէ, ֆորմով չի, իմ տանն էլա կախարած 20 հատ ֆորմա։ Պարոն վարչապետ, որ
խոսքի աղ ենք, չէ, օր ենք ես հանեմ, աղ ես հանեմ, համաձայն եմ, բայց այսօր ավելի լավ չի, որ խոսքի զենք ունենան, Հայաստան հնենց հզոր պետություն, քարտեզի վրա չի երևեմ, բայց քարտեզն փոքր պետություններ կան, հզոր պետություններ կան, հզոր պետություն դա։ Ավելի լավ, հա, իհարկե ավելի լավ։ Երեք էս ճանապարհի մարմնի ատուրախանանք, հետո էլ։ Լսի, եղբայր, եղբայր, զենք, գիտես ո՞նց առաջինը պետք է մարդիկ աշխատեն, հարկեր վճարեն, հացը շուկայա, կթանգանա էլ, կեժանանա էլ, կլավանա էլ, կվատանա էլ, բայց տնտեսությունով առաջինը սրանով է երկիր պահվում, երբ որ երբ մարդը պայմանը… Հիմա դու երկրում ապրում ես թե չէ։ Այո, ուզում եմ ապրեմ, ուզում եմ ծաղկեն, ծաղկի, երկիրը ծաղկի, բասեն չի ծաղկում երկիրը, ուզում եմ երկիրը ծաղկի, սեն չի ծաղկում երկիրը, մի րոպե, ասում 66 թվից էս ճամփ են չի սարքում, 66 թվից, ես չեմ ասում, յուղի ամենատարեց բնակիչ կասում, բա ոնց հանում երկրի ծաղկելը, 66 թվից ճամփա չի սարքվել, սարքվել է, դպրոց չի սարքվում, սարքվում է, հազար ու մի հարց է լուծվում, թոշակա բարձացվում, աշխատավարձա բարձացվում, այդ որ ասում, մի րոպե սպասի է եղբայր, զինվորականի աշխատավարձա կրկնապատվում, այդ որ ասում ես կրվող տղա, կրվող տղա, զինվորը Հայաստանի Հանրապետությունում պայմանագրային, ինչքան աշխատավարձա ստացել, գիտես? Շատ լավ գիտեմ, չի էլ ստացել, 150-120 հազար դամփով ստացել։ Հիմա կրկնապատկ, առնվազն կրկնապատկում է, բա երկիրը ո՞նց է հազորանում, դե ուրիշ ձևի է հազորանում, կենաց ասելով է հազորանում։ Մի փոքրիկ անգյուն, 25 րոպեին հասնում ենք Վանաձոր, մենք շատ ուրախ ենք, շատ շնորհակալ ենք, շատ, ես եմ շնորհակալ, ամեն ինչ, շատ շնորհակալ ենք, բոլորին։ Ալյուր, ալյուրա ես, ես ումնա, իմնա, ալյուրա, ինչ աժի մի պատկանք է, Ես տարվա կառավարության ծրագրով ճանաչում եմ։ Պոտրվել է։ Սել ենք արդեն Չէ, համբակ կարսը դարվում դեպ է, դու գնում ատ դեպի դարվում դեպ է։ Վերջնական, երբ կա վարդվի։ Եվ մի 20-որվա գծանոշում առացան ջրահեռացման խնդիր են ամայք այս ու բացասան, ինձ դարիք ուսումնասիրենք, եթե կարիքատ ավելացնենք, մնացած ամբողջը պատրաստ, տեսեք նայեք, ամբողջ հարկոցը կրկե անցնել ենք ամբողջ, շատ լավ, առաջ։